Վերջերս ակտիվորեն խոսում է ձեր եւ երրորդ նախագահի տարանջատման մասին։ Ինձ իրական զարմացրեց, որ այդ տարանջատման սկզբի կամ սկսելու մասին խոսեցին նաև ձեր որոշ թիմակիցներ, ինչու, որովհետև տարանջատումը քաղաքական գործիչների պարագայում դա այն չէ, որ մեկը բարձրահասակ է, մյուսը ցածրահասակ, մեկը սպորտային կազմվածք ունի, մյուսը չունի, կամ մեկը, ինչպես դուք ասացիք, վիսկի է խմում, մյուսը, չգիտեմ, օղի է սիրում, հա։ Քաղաքական գործիչների, առաջնորդների տարանջատումը ադեկվատ մարդկանց համար դա գաղափարների մեջ է։ Ինձ համար, օրինակ, որ հետևել եմ ձեր գործունեությանը, դուք երրորդ նախագահից գործունեությամբ տարանջատված եք 2008 թվականից, որտեղ դուք հրապարակային քննադատել եք հայ-թուրքական հարաբերությունները, սահմանադրության փոփոխությունը 2015-ին տեղի ունեցած, անգամ կարմիր գծերի հարցում, որ հանրության մեծ դժգոհություն կար, դուք քննադատել եք, համարել եք, որ դա բեռ է հասարակության համար, հա։ Բայց այնուամենայնիվ էս բանը կա, քարոզչական դաշտում ասվում է, որ տարանջատման մասին խոսակցությունները հանրապետականից են ասում։ Դա Ռոբերտ Քոչարյանի որոշ աջակիցների մտքերում է կամ խոսակցությունների առարկա է, իսկ իրականում երկրորդ և երրորդ նախագահները միասին են, և սա ինչ-որ տակտիկա է հանրությանը զբաղեցնելու, հա, հիմա շատ ուղիղ ինձ համար չէ, հանրության համար կհարցնեմ, դուք միասին եք, այս ամեն ինչը խաղ է հասարակության համար, թե ոչ։ Ես չգիտեմ, իմ գիրքը կարդացել եք, թե չէ։ Ես գրքից էլ հարցեր ունեմ, կհասնենք։ Հիմա նայ, գրքի վերջի էջերը հենց դրա մասին։ Ես փորձել եմ այդ վերջի էջերում իմ վերաբերմունքը իշխանափոխությանը 18 թվականի մասին արտահայտվել, նաև մեր հարաբերությունների մասին։ Ու սա այսօր չի, որ այդ թեման կա։ Այո, տարանջատումը կա։ Ես մի շարք քայլերի հետ համաձայն չէի, և քանի որ կար նաև ընկալումը, որ ամեն ինչը մենք միասին ենք անում, իմ հարցազրույցները արդեն նախագահությունից հետո ես տալիս էի նրա համար, որ այդ ընկալումը չլինի, որ այս, օրինակ, հայ-թուրքական այս արձանագրություններ ես դեմ եմ, որ չասեն, իրենք մեկը միասին։ Դրա համար էի հարցազրույցներ տալ։ Այն ժամանակ քաղաքականության վերադառնալու որևէ նպատակ չունեի ես։ Կարայի հանգիստ և հարցազրույցներ չտալ։ Սկսել եմ տալ ընդգծելու համար, որ այս հարցերի նկատմամբ ես ունեմ այլ մոտեցում, այլ կապ։ Հասարակության լայն զանգվածը երրորդ նախագահին մեղադրում են Նիկոլ Փաշինյանին իշխանություն տալու մեջ։ Չեմ ուզում մտնել այն դետալի մեջ, դա պլանավորված էր, տարբեր կարծիքներ կան, հա, բայց մեղադրանքը կա, հա, և այս առումով ես ուզում եմ հիմա նաև, եթե կա այդ մեղադրանքը, հանրությունը այդ դեպքում պետք է նաև ձեզ մեղադրի, թե ինչու 2008 թվականին, չնայած դուք ուղիղ իշխանություն չեք փոխել, ընտրություն է տեղի ունեցել, ինչու ձեզնից հետո իշխանության եկավ Սերժ Սարգսյանը։ Եվ հետաքրքիր է, որ նաև անգամ 2007 թվականին կար նաև ձեր վարած քաղաքականության հակընդդեմ մոտեցում երրորդ նախագահի թիմում, այն ժամանակ վարչապետն էր, Wikileaks-ում կա հրապարակված փաստաթուղթ, որտեղ երրորդ նախագահի փեսան Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի հետ հանդիպման ժամանակ վստահեցնում է, որ այն գազամուղը, որ դուք շատ դժվարությամբ Իրանից բերել էիք Հայաստան, դա չի շարունակվի, ամերիկացիները այդ հարցը բարձրացնում, ասում են, մենք բավարարում ենք, դա այդ գազամուղը Հայաստանից դուրս չի գնա, այսինքն դա տրանզիտ չի դառնա, և շատ այլ հարցերում, հա։ Ես նաև տարբերություններ կային անգամ 2000։ Այսինքն հիմա հարց է առաջում, թե ինչու ուրիշ իրավահաջորդ, վստահ եմ, չէ, ձեր կերպարը, նաև ձեր ազդեցությունը այդ տարիների, եթե դուք որևէ այլ թեկնածուի վրա անեիք այսպես Ճիշտ է։ կենտրոնացում, այդ թեկնածուն ավելի առաջին պլան։ Եվ այս պարագայում հանրություն պիտի ձեզ մեղադրի, լավ, եթե այս հետևանքները եղան, ինչու իշխանությունը փոխանցվեց Սերժ Սարգսյանին, և արդյոք դուք տեղյակ էիք, օրինակ, որ երբ որ դուք նախագահ էիք, ձեր վարչապետի փեսան ամերիկացիների հետ բանակցում էր Իրանից գազամուղի գալ չգնալու հետ կապված, ես հիշեցնեմ, որ թեկնածուի մասով, որ հանրապետականի փոխնախագահ ակնարկել է, որ դուք ունեիք ձեր թեկնածուն, Վարդան Օսկանյանին նկատի ուներ, ուղղակի ձեր մոտ չստացվեց Օսկանյանին փոխանցել իշխանությունը։ Հիմա այս ամբողջ մեղադրանքները երևի մի քանի հարցերի բաժանենք։ Բոլոր այդ հարցերի պատասխանները իմ գրքում կա։ Հիմա իմ գիրքս եմ գովազդում եթերի համար, բայց իրականում պատասխանները կա։ Ուրիշ թեկնածու չեմ ունեցել։ այդ կարգի բանակցությունների մասին տեղյակ չեմ, հիմա առաջի անգամ լսում։ Այն ինչ որ դուք ասացիք։ Իրանի գազամուղի հետ նախագահի փեսան որևէ կապ չուներ եւ չէր կարող ունենալ։ Թե խոստանում էր, որ եթե Սերժ Սարգսյանը գա իշխանության, դա չի շարունակվի, այս մասին։ Ինքը այն գլխից այդ գազամուղը չի ենթադրել որևէ տրանզիտային հնարավորություն։ Նայեք, գազամուղները հենց այնպես չեն կառուցում։ Իսկ գազամուղ կառուցելու համար կամ նավթամուղ կառուցելու համար դու պետք է կոնտրակտային պայմանագրեր ունենաս արդեն, թե ինչ ծավալի գազ, ինչ ծավալի նավթ առնելու են։ Առանց դրան որևէ գազամուղ չի կառուցվում։ Մենք այդ գազամուղ կառուցեցինք, որովհետև իրանական կողմից ստորագրել ենք հոսանք, գազ հոսանք, այդ փոխանակումը 3-ը 1-ի այդ կիլովատի հետ, եւ դա էր հիմք հանդիսացել, որ այդ գազամուղ կառուցում, որ ինքը դատարկ չի լինելու, որ ինքը օգտագործվելու է։ Որևէ այլ հետաքրքրություն վրացական կողմի կամ ինչ-որ մեկ այլ կողմ չի եղել։ Եւ երբեք ավելի մեծ, մեկ-մեկ ասում են, չէ, ավելի մեծ շառավիղը պետք է գազամուղ կառուցի, բացարձակ սուտ է։ Որովհետեւ այլ կոնտրակտներով ապահովված ծավալներ ոչ մենք չենք ունեցել։ Հիմա կոնկրետ հարցի վերաբերյալ ուրիշ թեկնածու չեմ ունեցել։ Այն ժամանակ մամուլում շրջանառվում էր, այո, նաև Օսկանյանի թեկնածությունը, բայց իմ թեկնածությունը չէր։ Ես ասեմ իմ մոտիվացիա։ Այն ժամանակ համարում էի, որ առաջնահերթ խնդիրը Հայաստանի համար անվտանգային հարցն է։ Կար Ղարաբաղի հարց, կար անվտանգության հարց, եւ համարել եմ, որ պետք է նախագահ ընտրվի մարդ, որը այդ ոլորտին տիրապետում է լիարժեք։ Եւ Սերժ Սարգսյանը տարիներ աշխատած եւ Պաշտպանության նախարարությունում, եւ անվտանգությունում, եւ Ղարաբաղի հետ պատերազմի փորձ ունի, այդ տեսանկյունից զուտ ռացիոնալ ընտրության տեսանկյունից ամեն ինչ ճիշտ որոշում է։ Բայց ես երբեք չեմ իմացել, որ հետագայում չեմ մտածել, որ կարող է հետագայում այսպիսի զարգացումներ լինել։ Հիմա էլ եք համարում ամենաճիշտ Ես այն ժամանակ ամենից սենց ռացիոնալ բացատրությունը սա էր։ Եւ ես միշտ ընդունում եմ ռացիոնալ որոշումներ, որը որոշակի հաշվարկներ են ընդունում։ Եթե իմանայիք, ինչ։ Մեկ կմտածեի։ Իհարկե կմտածեի։ Գուցե գեներալ Մանվելին լսեիք ձեր գրքում հիշատակում, որ ինքը եկավ ձեզ մոտ եւ Նու, Մանվելն էլ ասենց գուցե ինչ-որ բացատրություն ուներ այդ առաջարկի, պարոն նախագահ։ Չեմ ուզում դրա մեջ մտնել, հիմա սկսել եմ գրքի բաները, այդ գողները։ Էլի գովազդել։ Ինձ թվում է այս բանը պարզաբանումը տվեցի։